Այստեղ եմ ծնվել ու ապրում եմ արդեն 50 տարի։ 2008-ին այստեղ խոշոր հրդեհ էր, բայց ոչ սրան նման։ Այս հրդեհն ավերել է բոլոր կղզիները։ Ամենասարսափելին այն է, որ չի ավարտվում, վերջը չի երևում։ Մենք առերեսվել ենք աղետի հետ, մեր ամբողջ կյանքը, աշխատանքը եւ գործադրած բոլոր ջանքերը կարող են կորցնել 1 րոպեի ընթացքում։ Սա ողբերգություն է։ Հունական Հրոդոս կղզու բնակիչները ոչ միայն ցնցված են աննախադեպ տարերքից, այլև հուսահատված։ Մեկ վարկյանում կարող են կորցնել այն ամենն, ինչ ձեռք են բերել տասնամյակների ընթացքում։ Կայծակնային արագությամբ տարածվող կրակը հասել է բնակավայրեր ու հանգստյան գոտիներ, աղետի գոտում զանգվածային տարհանումներ են։ Տասնյակ հազարավոր բնակիչներ ու զբոսաշրջիկներ չեն հասցնում նույնիսկ հավաքել ամենաանհրաժեշտ իրերը։ Մարդիկ փորձում են փրկվել օդային ու ծովային ճանապարհներով։ Աղետաբեր հրդեհն այնքան արագ է կլանում տարածքները, որ հրշեր ծառայությունների աշխատանքի արդյունքը գրեթե չի երևում։ Շիջմանը խանգարում են կիզիչ արևն ու ուժգին քամիները։ Օդի ջերմաստիճանն էլ գերազանցել է +47-ը։ Հունաստանում թեժ տարերքի դեմ պայքարի դուրս եկած փրկարարներն իրենք են դառնում արհավիրքի զոհ։ Ուղիղ եթերում կործանվել է հրշեր ծառայության օդանավը, զոհվել է 2 օդաչու, երկրում սուք է հայտարարվել։ Հունաստանի իշխանությունն նահանգում է ստեղծված աղետալի վիճակի մասին։ Էպիֆիլակի Սա այն է, ինչին ամբողջ մոլորակն է առերեսվում, հատկապես միջերկրական տարածաշրջանը, որը կլիմայական փոփոխությունների ամենաթեժ կետն է։ Այս ամենից կախարդական պաշտպանություն գոյություն չունի, եթե լիներ, հաստատ կկիրառվեր։ Միջերկրական ծովի ափերին մոլեգնող աննախադեպ տարերային աղետի զոհերի թիվը գերազանցել է 40-ը, կան տասնյակ տուժածներ, ամենաշատ զոհերն Ալժիրում են։ Աֆրիկյան այս երկրում կան մոխրացած բնակավայրեր, որտեղ մարդկային սահմռկեցուցիչ ողբերգություններ են գրանցվել։ Այս մեքենայում 5 հոգի է եղել, իսկ մյուսում 7 հոգանոց ընտանիք էր։ Ողջ մնացածներն էլ ոչ օգնություն ունեն, ոչ էլ հույս։ Այս հրդեհը սովորական չէ, կրակն անդադար տարածվում է, նման բան երբեք չեմ տեսել։ Նույն աղետաբեր պատկերն է նաև Թունիսում, որտեղ նույնպես սկսվել է զանգվածային տարհանում, օդի ջերմաստիճանը հասել է +50-ի։ Կրակի ճիրաններում է հայտնվել նաև Ապենինյան թերակղզին։ Ավերիջ ու մահաբեր հրդեհը հասել է նույնիսկ Սիցիլիա, փակվել է Հրեօղակում հայտնված Պալերմոյի օդանավակայանը։ Կրակի արագ տարածումը խուճապ է առաջացրել Պորտուգալիայում, հրդեհը մոտենում է Լիսաբոնին, մարման աշխատանքին մասնակցում են պրոֆեսիոնալ հրշեջներ, փրկարարներ ու շարքային քաղաքացիներ։ Այստեղ շատ ուժգին քամիներ են, որոնք անտարային հրդեհների դեմ պայքարողների ամենամեծ թշնամին են։ Սպասում ենք, որ քամիները փոխեն ուղղությունը։ Իրավիճակը կրիտիկական է նաև Թուրքիայում։ Կրակի մեջ են հայտնվել բազմաթիվ բնակավայրեր, այդ թվում հանրահայտ հանգստյան գոտիներ։ Թուրքիայի իշխանությունն օդ է բարձրացրել 10 օդանավ և 22 ուղաթիռ։ Շիջման աշխատանքին ներգրավված են հարյուրավոր հրշեջներ, աղետի գոտում, զբոսաշրջիկների և տեղացիների զանգվածային տարհանում է։ Մարի Կոստանյան, Էպիկենտրոն։